Մինչ պատերազմը Սյունիքը Հայաստանի առաջընթաց տեմպերով զարգացող մարզերից մեկն էր, որտեղ համայնքների ղեկավարների հետևողական աշխատանքի արդյունավետ վարչարարության շնորհիվ ստեղծվել էին ներդրումների համար բարենպաստ և մրցակցային միջավայր։ Համայնքների ֆինանսական սահմանափակ հնարավորությունների համեմատ իրականացվում էին տասնապատիկ անգամ ավել աշխատանքներ։ Ընդամենը մոտ 200 միլիոն դրամ ֆոնդային մասի մնացորդ ունեցող համայնքն օրինակ կարողանում էր 1 միլիարդից ավել կապիտալ ծրագրեր իրականացնել, որոնք բնականաբար առողջ համագործակցության, վստահության, թափանցիկ աշխատանքի արդյունք էին։ Ինչպես խաղաղ պայմաններում, այնպես էլ պատերազմական իրավիճակում Սյունիքը միասնական կերպով արժանապատիվ կռիվ է տվել և ճակատում, և թիկունքում։ Արագ արձագանքել է սահմանային խնդիրներին, յուրաքանչյուր պահի անելով ամեն ինչ Արցախի թիկունքը ամուր պահելու և տասնյակ հազարավոր արցախցի մեր հայրենակիցներին աջակցել հումանիտար աղետը կանխելու հարցում։ Ամբողջ համայնքային ուժերը կազմակերպված ձևով մոբիլիզացվել են ներգրավել պաշտպանական և թիկունքային աշխատանքներում։ Ցավոք պատերազմական իրավիճակում մենք տեսանք անկազմակերպ վիճակ, որը հանգեցրեց պարտության և ստորացուցիչ հուշագրի ստորագրմանը։ Վտանգը կախվեց նաև Սյունիքի վրա։ Թեև սահմանների ճշգրտման հարցը երկար աշխատատար պրոցես էր, մինչդեռ այս ուղղությամբ տեսանք սիրողական մակարդակի գործընթացներ։ Ճշգրտումներն արվել են թշնամու շահերից ելնելով։ Սահմանային միջադեպեր գրանցվում էին ամեն օր և բազմաթիվ խնդիրներով հանդերձ համայնքները մնացել էին մեն-մենակ առանց աջակցության։ Անպատասխան էին մնում բոլոր հարցերը, հրատապ խնդիրներին որևէ կերպ արձագանք չէր տրվում, կենսական հարցերը քննարկումների մակարդակից այն կողմ չէին անցնում։ Եվ գործնական քայլեր ու սրտացավություն չկար այն դեպքում, երբ անորոշությունն ու օրորի ավելացող խնդիրները սպասել չէին կարող։ Այսօր էլ տեսնում ենք, որ մարտահրավերները շարունակվում են։ Թշնամին շարունակում է մեզ հետ սպառնալիքի լեզվով խոսել։ Տևական ժամանակ մեր պետական սահմանը հատած թշնամին շարունակում է դեռևս մնալ մեր տարածքում։ Ահաբեկում են հողի մշակին, փորձելով խոչընդոտել գյուղատնտեսական աշխատանքներին։ Այսքանով հանդերձ չի ճկվել Սյունիքը, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա։ Ոչ բռնաճնշումները, ոչ ամեն ֆեյսբուքյան գրառման համար քաշքշուկները, ոչ հիմնազուր քրեական գործերը մեզ հետ չեն պահելու հայրենիք ու պետություն ունենալու մեր ճանապարհից։ Կեղծարարություն ընտրության ժամանակ ուղղորդված ընտրությունը կամ էլ ատելության խոսքը չեն վախեցնելու լեռնահային։ Մենք ուզում ենք պետություն ունենալ, ուժեղ Հայաստան և ամուր պաշտպանված սահման։ Ու սա ճոխություն կամ քմահաճույք չէ, այլ օրվա հրամայական։ Մենք մեր ապագայի համար պետք է պայքարենք, մեզ պետք է հույսով, փոփոխություններով լի այլընտրանք, ոչ թե այլակարծությունը խեղդող վախի մթնոլորտ։ Սա է պատճառը, որ Սյունիքը Հայաստան դաշինքի ստեղծման արմատների հիմքում է։ Այստեղ են Սյունիքի համայնքների ղեկավարներ, որ տեսանելի գործով ու ծանրակշիռ արդյունքով են ապացուցել իրենց նվիրվածությունը հանուն ուժեղ և անվտանգ Հայաստանի։ Թիմում են նաև ճանապարհ անցած պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր իրատեսական գաղափարներով, հստակ ռազմավարությամբ են տեսնում երկրի առաջընթացը։ Մենք շարունակելու ենք աշխատել, խոսել առկա մարտահրավերների ու սպառնալիքների մասին։ Վստահաբար սատար ենք կանգնելու մեր համայնքի բնակիչներին, շարունակելու ենք նույն տեմպով ու վճռականությամբ արձագանքել համայնքային խնդիրներին, կառուցել և շենացնել։ Համոզված եմ, որ մեր բոլորի նպատակը պետք է լինի հույսի հասարակություն, ոչ թե հուսալքության հասարակության կերտմանը։ Շնորհակալություն։